Իսրայելում կա օրենք, գեներալներ, որ ժամանակին պաշտոն են զբաղված։ Եթե քեզ հրավիրում են, խոսք ունենք Եվրոպա կամ այլ պետություններին, դու գնում ես, ուսումնասիրում ես, ինչ են ուզում, ոնց են ուզում, ինչ եղածը, չեղածը, գալիս ես, հետո վերադառնում ես, իրանց ռազմական հետախուզությունում պատմում ես գրավոր։ Մենք ներկայացրել ենք, որ պիտի ստեղծենք ազգային ճգնաժամային կենտրոն։ Երբեք այդ գաղափարը ոչ թե միայն Հայաստանում չի եղել, աշխարհում չի եղել։ Ընդամենը Հայաստանում մի հատ մարդ է բայկոտ արել այս ծրագրին։ Այդ մարդ էլ անուն ազգանուն Արմեն Գրիգորյան, անվտանգության քարտուղարը։ Բանակը էդի ոչ թե միայն պատերազմ, էդի գիտությունն է։ Էդի գիտնականների գործն է։ Իհարկե։ Բանակը չի մտնում պատերազմի մեջ։ Բանակը մտնում է մարտական գործողությունների մեջ, իսկ պատերազմը տանում պետությունը ամբողջ իրան ներուժով, մեքենայով։ Բանակը մասնակցում է, բայց եթե բանակի մեջքի հետևից պետությունը չկա, բանակը դառնում է Հռոմի գլադիատորը։ Վերջում պիտի սենց անեք կամ նենց անեք։